1 տարի առաջ ստեղծվեց 360 Երևան նախագիծը, որի շնորհիվ հնարավոր դարձավ վիրտուալ զբոսանքներ կատարել մեր մայրաքաղաքում եւ ծանոթանալ օկտատերերի թողած հազարավոր պատմություններին։ Այժմ թիմը ներկայացնում է նոր կայք, որն արդեն ամբողջ Հայաստանն է ծածկում։ Այսուհետ կարելի է ծանոթանալ Հայաստանի տեսարժան վայրերին, մշակութային կոթողներին եւ բնությանը 360armenia.com կայքի միջոցով։ Armenian մենք սկսեցինք ամռանը մշակույթի նախարարության աջակցությամբ եւ իր առաջարկով մենք մտադիր էինք Հայաստանը սկսել եւ մշակույթի նախարարությունն էլ տեղյակ էր այդ մասին։ Մենք իրենց հետ համագործակցում ենք Երևանի թանգարանների նկարելուց ու մենք նկարանեցինք ամբողջ Հայաստանը, Արցախը ներառյալ շուրջ 100-110 վայր նկարահանված է արդեն։ Աշխատենք, որպեսի արդեն այն սեզոնին, որ տուրիստական սեզոնա, մենք այնպիսի բազա ունենանք, որպեսի մարդիկ իմանան Հայաստանի մասին ամեն ինչ։ Մշակույթի նախարարությունը խոստացել է ապագայում ևս աջակցել կայքին, որպեսի հնարավոր լինի ավելացնել նոր վայրեր։ Վագնն ասում է, որ չեն ցանկանում Հայաստանը միայն եկեղեցիներով ներկայացնել, չնայած այժմ կայքի պարունակությունը հիմնականում դա է, թիմը նախատեսում է լուսանկարել այլ տեսարժան վայրեր, քարանձավեր, ջրվեժներ եւ այլն։ Հին կայքը եւս փոփոխություններ է կրել այս ընթացքում, իրականում դառնալով այն, ինչ տղաները մտածել էին ի սկզբանե։ Այժմ կայքը կոչվում է 360 stories եւ շեշտը հենց պատմությունների վրա է դրված։ Ավելացել է մի հատ, կարծում եմ, հիանալի ֆունկցիա, playback կոչվածը, որը իրանից ներկայացնում է յուրօրինակ պատմությունների, անվանենք slide show պատմությունների 360 աստիճանի մեջ։ Ինչ է իրանից ներկայացնում։ Ինքը շրջում է, play սխնելուց հետո տանում է ավտոմատ այդ 360 աստիճանով բոլոր այն պատմություններով, որը որ դու ավելացել ես այդ playback-ում։ Այսինքն, եթե ես մի հատ թողել եմ օպերայում, մի հատ հրապարակում, մի հատ մատենադրանի մոտ, ինքը տանելու է օպերայի մոտ, բացվելու է այդ story ու ցույց տալով քեզ այդ ինչ որ մի քանի վայրկյան, անցումը կատարում հաջորդը հրապարակ, հետո անցնում է համատենադարան ու քո պատմությունները հերթով բացվում է այդ վայրերում։ Playback-ի միջոցով կարելի է նաև վիրտուալ tour ստեղծել թանգարաններում, որոնք կարող են ավելացնել նրանց նմուշների նկարագրությունները եւ ամփոփ ներկայանալ դիտողին։ Այս նույն ֆունկցիան կա նաև 360 Armenia-ում։ Այնպես որ զբոսաշրջիկները այսուհետ կարիք ունեն նոթեր կատարել, հարյուրավոր լուսանկարներ անել, ընտրել, խմբագրել, որպեսզի կարողանան պատմել իրենց շրջագայության մասին։ Այդ ամենը կանեն հեռախոսն ու կայքը։ Ի դեպ, համարյա պատրաստ է նաև iOS համակարգի համար նախատեսված հեռախոսային հավելվածը, որը կաշխատի հատուկ ակնոցի միջոցով։ Ինչով է յուրօրինակ մեր application-ը։ Ինքը ոչ միայն սովորական 360-ն է ցույց տալու, որը որ կարող էին կայքով նայել եւ պատմություններ գրել եւ այլն, կամ նույն playback ասվածը, այլ մի յուրատուկ բան ենք ցտել իր մեջ, որ երբ որ դու սովորական հորիզոնական ուղղությամբ պահես իրան հեռախոսը, ինքը բաժանվելու է երկու մասի։ Հեռախոսը տեղադրում եք cardbox կոչվածի մեջ, ինքը ստվարաթղթից պատրաստված ակնոցը, շատ էժան, ու դնելով աչքերին այդ cardbox-ը, դուք հայտնվում եք վիրտուալ այդ վայրում ու գիրոսկոպիկ ասվածը գործում է այդ պարագայում հեռախոսի համար, երբ որ դուք գլուխը շրջում եք այդ ակնոցով, այնքան նույն ձև պատտվում 360 աստիճանը ու այնպես է տպավորությունը, որ իսկապես դուք այնտեղ եք, ուղղակի ոնց որ կադրը կանգնած լինի։ Այս հավելվածն արդեն պատրաստ է, մոտ 2 ամսից այն կաշխատի նաև Android համակարգի համար։ Հավելվածն անվճար է լինելու։ Այժմ տղաները հովանավորներ են փնտրում, որպեսզի կարողանան զբոսաշրջիկներին անվճար բաժանել նաև cardbox-երը։ Մարիա Հովսեփյան, Գևոր Քարոյան, Civilnet։